Զբաղված է։ Ուզում եք իմանալ լրագրողներին պատասխան։ Ինչու տեղ եկեք, ինչու օրինական երկրում, իրավապահ երկրում իրեն բերման չենթարկեցին։ Սա պետություն է, սա երկիր է, եւ երկիրը պահում են, սիրում են, գուրգուրում են, փայփայում են, այո, երբեմն նաև բռունցքներով։ Բռունցքներով ծեծում են քաղաքացին։ Պահում են երկիրը, սա երկրի, պետության, պետականության դեմը ուղղված սադրանքներ են, որը անում են պատվեր, մի րոպե վերջացնեմ խոսքս, ավարտեմ խոսքս։ Քննարկումներ, Որ ձեզ բռունցքներով հարվածեն, էլի նույնն Ես եք էլ ասելու։ կհարվածեմ։ Չէ, էլի Ես էլ նույնն եք զգուշացրել եմ։ ասելու։ Երբ ինձ կհարվածեն, ես կհարվածեմ։ Իսկ եթե չկարողանաք շատ հարվածել, դուք շատ Ես չեմ գնա սադրել եւ դրդել որևիցե բանի։ Հեռախոսով հայհոյելը ո՞վ է սադրել։ Հեռախոսով հայհոյանք անող ո՞վ է։ Նախորդողներին ինչ Նախորդողը իրեն ինչ որ ուղղված բան ասել, Այո, կա, լավ նայեք, այո, կա։ Հայհոյելը չէ խոյանը։ Դարձել, պաշտպանում եք, նա Այո, երկիրը պաշտպանում ենք սադրողների։ Երկիրը սահմանին է պաշտպանում, ոչ թե այստեղ։ Մասիվ Այո, պետական շենքում, պետական Սա ձեր պետական ոստանը չի, պաշտոնյա սա Տիկին Խաչատրյան, Վազգեն Սարգսյանը մասիվում էր պաշտպանում երկիրը։ Հանգիստ խոսեք։ Պետական շենքում պետական պաշտոնյա։ Այս կողմ եկեք պետական շենքում Տիկին Խաչատրյան, քաղաքական օֆիսը չի սա։ Պետական շենքում Սա ձեր պետական հանրապետություն կուսակցության օֆիսը չի։ Վազգեն Սարգսյանը մասիվում էր։ Եկեք այս կողմ, մի Քոչարյանի խանգարեք։ տուզիկներից լինում։ Ցնդաբանություն դուրս ալի։ Մի հատ բացեք, էլի։ Տիկին, քեզ կարգի հրավիրում, սա պետական շենք է։ Հանրապետություն կուսակցության գրասենյակը չէ, հարգելիս բացեք, մենք ուզում ենք խոսել թաղապետի հետ։ Գուցե դուք ուժ գործադրեք, այնտեղից սա ես տունն է։ Մի րոպե, մի րոպե, այսինքն գործադրել ո՞ր է։ Այսինքն Դուք կներեք, կա միջադեպ։